ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card։ Ողջույն բոլորին, ես սահապերից զգում եմ, որ տրամադրությունը արդեն բարձր է, հույսով եմ կբարձրանա, որովհետև ես հիմա ներկայացնելու եմ մեր շատ սելի հյուրերին։ Մեր հյուրն է Արսեն Սաֆարյանը։ Ողջույն, Արսեն ջան։ Ողջույն։ Լավ ես։ Հրաշալի, այո։ Շատ ուրախ ենք, որ դու լավ ես, որովհետև մենք ես շատ սիրում հարգում ենք։ Արսեն ջան, դու ուղղակի մեր ընկերն ես եւ եկել ես այսօր դիտելու։ Ես ուզում եմ որ սենց ընկերավարի ինձ հետ կիսվես պլաններից, ինչ է կատարվում ասպարեզում, պահ է լինում, որ դու շատ աշխուժ ես, պահ է լինում, որ դու ճակերտավոր ընդհատակ վիճակում ես եւ ստեղծագործական ինչ-որ փուլ է, հիմա երևի կողմը ստեղծագործական փուլն է, խնդրում եմ ես պատեր մի քիչ։ Շատ ուրախ եմ, որ այսօր ձեզ մոտ եմ, որովհետև ձեզ համարում եմ առասարակ հումորի ասպարեզում։ Ամենատաղանդավորները, եկեք ծափարենք վիտամին ակումբին եւ ասեմ, որ քանի որ շատ ավելի ինձ համարում եմ հեղինակ կատարող, քան թե ուղակի, հա, երգիչ, այս ժամանակահատվածում ձեր ասած пассив իրավիճակը պայմանավորված է ստեղծագործական, ուրեմն փուլով։ Այսինքն ծնվում են երգեր, որոնք պետք է կյանք ստանան եւ շատ շուտով մենք բոլորս կտեսնենք դրանց արդյունքները, այսինքն տեսահոլովակի տեսքով, տեսահոլովակների տեսքով եւ իհարկե մենահամերգ անպայման։ Շատ լավ, ուրեմն մենք կսպասենք, որպեսզի այդ երգերը ծնունդ առնեն եւ այդ ժամանակ արդեն կանադառնանք երգերին։ Անդրադարձեք, որովհետև դուք շատ հետաքրքիր եք անդրադառնում երգերին։ Դու մտքիդ մեջ ունեցի, որ մենք անդրադառնալու ենք, ստեղծագործելուց հաշվի է։ Անպայման, ես հիացած եմ ձեր անդրադառնումներից, որովհետև շատ տեսահոլովակներ տեսել եմ, թե ինչպես եք դաբլ տարբերակը անում։ Կարծում եմ դա ծափարությունների հաստատ արժանի է։ Շնորհակալություն Արսեն, շատ միանգամից ծափարություններին միանում է եւ Արսեն Սաֆարյան։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Ապրես։ Հաջորդ մեր հյուրն եմ ուզում ներկայացնել դերասան Մանուկ Ախվերդյան։ Մանուկ ջան, բարի երեկո, ինչպես ես։ Բարի երեկո, 1000 երեկո։ Լավ։ Բարի օր, 1000 բարի տարբերակներ էլի։ Հասկացա։ Մանուկ ջան, դու դերասան ես, թատրոնում ես խաղում, հիմնականում ոչ հեռուստատեսային տարբերակով են քո դերը լինում, բայց հեռուստատեսային տարբերակով քեզ ավելի շատ ճանաչեցինք, երբ որ թաքնված տեսախցիկի դու դերասան ես։ Թաքնված տեսախցիկում ելույթ ունենալը պահանջում է իմպրովիզ ժանրի մեջ բավականին շատ մեծ տաղանդ։ Հիմա ինձ ասա խնդրեմ, ավելի բարդ է հենց թատրոնի բեմում հանդիսատեսի դիմաց կանգնած խաղալ, թե ավելի էքստրիմ կար, երբ որ թաքնված տեսախցիկում էիր։ Դե թաքնված տեսախցիկում, չգիտես, հաջորդ քայլը։ Խույտ անսպասելիության մեջ շատ խոր անսպասելիություն կար, խեբար արդարացնեմ էլ թե Իսկ թատրոնում արդեն 100 անգամ փորձված միզանսեններ են, չգիտեմ, դիալոգներ են, նենց որ համեմատելու բաներ չեմ, Գարիկ ջան։ Շատ լավ, այսքանով ավարտենք մեր խոսակցությունը։ Մանուկ Ախվերդյան, շնորհակալություն։ Խորին շնորհակալություն։ Իսկ հիմա դիմավորեք մուլտիվիտամիններ, Արմուշ եւ Վաչե։
Բարի եկո վիտամին քլաբի սիրելի հյուրեր եւ ես ու Արմուշ ուզում ենք ձեզ ներկայացնել մուլտիվիտամիններ։ Առաջին մուլտիվիտամինը Համատիրությունում, դեպք համատիրությունում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ճիշտ ասած երեք դիմում եի գրել որ այսօր երրորդ ձև կար, եթե հնարավոր է երրորդ ձև տայ կարողա երրորդ ձև։ Դու մտածում ես որ մի օրվա մեջ կարաս երրորդ ձև եկալես։ Դու մտածում ես որ համատիրությունից կարաս մի օրվա մեջ երրորդ ձև եկալես։ Լավ, կներեք։ Արի պատրաստ եմ։ Լուրջ եք ասում։ Այո։ Չեմ հավատում, լուրջ մի օրվա մեջ պատրաստ է երրորդ ձև։ Լինում է տենց բան։ Լուրջ եմ ասում չեմ հավատում։ Մատ գրիշ կտակ ստորագրեմ։ Ստորագրեք այդտեղ, խնդրեմ գրիչը։ Գրիչը չի գրում։ Չի գրում։ Վայ։ Չի գրում գրիչը։ Այդ 10 օրից կգաս կգրի, տուրստե։ Շարունակում եք մուլտիները եւ հաջորդ մուլտիվիտամին ունեն պատկերացրեք դեպք այգում։ Հա բալաջան, Հա հայրիկ ջան։ խնդրում եմ կայնի մի րոպե։ Ինչ ա եղել հայրիկ ջան, ինչով օգնեմ։ Ես այս նամակը պետքա փոխանցեմ տղուս են դեմի շենքն է 7-րդ հարկը։ Ահա։ Բայց ես արդեն չեմ հասցնի։ Խնդրում եմ քեզ դու փոխանցի, որտեվ ես չեմ հասցնի։ Պասկուչի մի հատ ծտի հետ պայմանավորված է։ Շարունակում ենք եւ հաջորդ մուլտիվիտամին ունեն պատկերացրեք իրավիճակ որևիցե մի խանութում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ Հենեսի X-ը տվեք էլի։ Քանի հատ։ 40 հատ։ 40 հատ։ Այո։ Մեկ էլ բան էլի, սևիկրա։ Սևիկրա ինչքան։ 60 կիլո։ 60 կիլո։ Այո։ Ուրիշ ասետրինա 2 կիլանոց մի 100 հատ։ 100 հատ։ Այո։ Հիմա ես բոլորը առնելու եք։ Այո։ Քեշով։ Այո։ Փողերը Թանեսի կողը պուտանա, դավայ։ Հաջորդ մուլտիվիտամինի համար բեմ ենք հրավիրում մերին, մեր։ Եվ այսպես հաջորդ մուլտիվիտամին ունեն պատկերացրեք ընտանեկան իրավիճակ։ Կյանքս ուրեմն լսի վաղը օֆիսում իրի գունը ազատ եմ եղավ, տանից թռնում ես գալիս ես մոտս կարկված տնեցի դել տնի։ Էս ի՞նչ է կատարվում։ Էս դու ես դավաճանում ես լպիրշ։ Դավաճանում ես։ Կյանքս չէ։ Էսի ցավը տան, մի րոպե բացատրեմ։ Էսի ինչ որ դու մտածում ես։ Բա ի՞նչ է։ Քո մտածած էս օրը մեռն կյանքի գալիս ես ցավը տան։ Եվ վերջի մուլտիվիտամին ունեն պատկերացրեք մեր կրկեսի փլուզումից հետո Այո։ Աշկից տրակ ծնողն է եղել։ Լավ, ցիրկի փլուզումից հետո ցիրկի դիմաց։ Բայց չեթանք իրար հետ միտը վիսիլի տլնենք։ Կարող ես որ իրի գունը մի քիչ ժամանակ անցկացնենք իրար հետ։ Դե ասա, ինչ ես ասում, ասա։ Շնորհակալություն ձեզ հետ էր Արմուշը։ Եվ աչե։
Շնորհակալություն տղաներին, հաջորդ համարի համար դիմավորեք Գորին եւ Մհերին։ Բարև ձեզ, պարոն տնօրեն, բարև ձեզ։ Էլի դու եկար այ ապուշ։ Հեն քո հիմար առաջարկներով եկար։ Բայց ինչի են հիմար։ Ինչ են հիմար։ Առաջվանման էլի առաջարկելու ես եկեք դպրոցի վրա գրեք 50% զեղ, որ շատ մարդ գա։ Ոչ, պարոն տնօրեն, իմ բարեփոխումները, իմ առաջարկները այսօր շատ գիտական են եւ երեխաներին մղելու են դեպի սովորելը։ Օրինակ, Օրինակ ես առաջարկում եմ տարական դասարանի համար այբենարանը ընդհանրապես փոխենք։ Նոր այբենարան ապրենք։ ի հնին ինչ ա եղել, որ այ ապուշ։ Հնին ինչ ա եղել։ Հա։ Դուք հին այբենարանի Հ տառը տեսել եք, պարոն Հա, տնօրեն։ ինչ։ Մեկ եկեք նայենք Հ տառը հին այբենարանի։ Հավ։ Հավ, նորմալ է։ Հավ։ Մարզի երեխաները տեսել են հավ, պարոն տնօրեն։ Տեսել են հավ։ Քաղաքի երեխաները հավ որտեղ են տեսել։ Դրա համար առաջարկում եմ նոր այբենարանի մեջ հավ։ Որ քաղաքի երեխաներն է սովորեն, տպավորվի հասկանանք ու այսպիսի բազմաթիվ օրինակներ, դրա համար առաջարկում եմ այբենարանը ընդհանրապես փոխենք։ Մի անգամից գնանք iPhone, երեխաները սիրում են, շնիկ, հասկանում եք, ձգում է երեխանին, Ռոբերտ Պատինսոն, Պատինսոն Ռոբերտ, Պատինսոն Ռոբերտ, Ես իչա մի նկարով երկու տաղ ես բացատրում, հա? Հուսով եմ էլ ես տղու նկարը չի լինի։ Ոնց։ Ռոբերտ Պատինսոնի ռեյտինգը պիկի վրա է, ես առաջարկում եմ ամբողջ այբուբենը Ռոբերտ Պատինսոնով անենք, դերասան, սումերքի մեջի տղեն, կյանք, մռուտ, Հերիքա։ Դուրս կորի, հա? Լավ, մի հատ հաջորդ առը նայեք, կեդ, նորությունա, հաջորդը, Հկետ, հաստ տակերով կեդ, պարոն տնօրեն, հաստ տակերով կեդ, տափակություն, տիգրովկա, վտիգրովկա, վագրովկա, տարբերություն կա, հայեցի կա, ապուշություն, զվիկա վագր, բաուրա նկարը, պես նոր կենթանիա չենք է հասցրեն նկարենք, պարոն տնօրեն, անցնենք առաջ, ես ինչ պապիա, ես իմ պապինա, բա ինչ կապ ունի էտ առի հետ, պարոն տնօրեն, թողեց ու գնա, դավ, անսա, թաթա նորմալ ա, չէ, թաթա չէ, թվեր, պարոն տնօրեն, թվեր, ես անգամ տարի համար նոր բան ունեմ, ինչ նոր բան, մաքսիմում ռոֆե, ռավի, ռաբունի, եթե հին այբենարանում ռոպե, ապա նոր այբենարանում ռոպե չունեմ, նորությունա, պարոն տնօրեն, պետք է բարեփոխումները, դեբիլություն, հաջորդ առը նայենք, ինչա, կեղտոտ, ցեխերի մեջ քխ չի կարելի։ այսի սա սինձուհան անցանք, Սինձոյանը նորմալ է, չէ։ ինչ, խիա երկու տա, Չգիտեմ շպրիցա թե սպրիչա, պարոն տնօրեն, ճիշտը որն է։ Դրա համար երկուսն է գրել եմ ուսը։ ճիշտը ներարկիչն է, ապուշ, Ներարկիչ։ այո, Լավ, կողքը մի հատ նկ ավելացնեմ։ Ես նաև բացի նրանից, որ այբենարանը նոր է, պարոն տնօրեն, նաև ուղղվածություն ունի որոշակի։ Օրինակ, միջին խավի երեխաների համար, հարուստ երեխաների, միջին խավի երեխաների համար խորոված։ Հարուստ երեխաների համար խորոված։ տարբերությունը որն է, Մետ մոտիկացեք, այս հարուստի խորովածից հոտ է գալի, sense։ Լավ հոտ է գալի։ Հաջորդը նայենք։ խիա վաձերագրո գրած դը, Ապակա բժիշկների համար է դդեղ։ հասկացա, մազ, Չէ, աղջիկների համար հատուկ միկրոֆոն, հայլուդեմը, միկրոֆոն։ ես չեմ հասկանում, ուտարով բան չկա, խի չկա ուտարը, Ուտարը, ահա, մա պետք։ Ուտարը, մա պետք։ Մա պետք ուտարը, պարոն տնօրեն, մա պետք։ Ասում եմ մա պետք։ ապուշ, անցանք առաջ, Անցնենք հաջորդ առին։ ես ինչա, ուրա ուն, Ղտ։ Ուտարը մա պետք։ Ղտ։ Անապատի ղտ։ Հասկանում եք։ Մա պետք ուտարը, պարոն տնօրեն։ հաջորդ ապուշությունը, Շետևը, պարոն տնօրեն։ Կարող եք բան ասել։ Էս էր պակաս, ոնց ես դու պտարի տաքսես նկար դրեն, Ինչ է եղել, ինչից եք դժգոհ։ Պպու
Պուպուշ երեխա։ Պուպուշ երեխա դրել եմ։ Հա, բայց ուրիշ բան է հասկացում, գոնե կես նկարը դրեք, հա։ Ես գիտեի, որ ձեր դուրը չի գա, սենց, հա։ Հա, սենց։ Պարոն տնօրեն, սենց չի երևում, էլի։ Ինչը։ Երեխու պուպուշը չի երևում, էլի, պարոն տնօրեն, հասկանում եք, պուպուշը չի երևում։ Հերիք էլա բոլ եղավ։ Դուր են կոմնա, գնացեք այստեղից։ Դուրս եկեք այստեղից։ Չեք ուզում ես Այբենարանը։ Չէ, չեմ ուզում ես Ես բարձր դասարանների համար էլ ունեմ բարեփոխումներ, ոչ որ մենակ փոքր դասարանների համար։ Երեխաները երիտասարդությունը համաշխարհային մեծերին չեն ճանաչում։ Այո, դա ցավոտ է։ Չեն ճանաչում մեծերին։ Այո, դա ցավոտ է։ Չեն ճանաչում մեծերին։ Ես առաջարկում եմ մեծերի նկարների վրա ինչ որ ռեստավրացում անենք, ինչ ասեմ, փոքր ադրիպուտներ ավելացնենք, որ ձգի երեխաներին, որ սովորեն։ Հիմա ասեմ կհասկանաք, օրինակ, Ալբերտ Էյնշտեյնի նկարի վրա փոքրիկ պիրսինգ ենք ավելացնում լեզվին եւ երեխաներին ձգում է, հասկանում եք։ Տափակություն։ Հաջորդը մի հատ նայեք, Էրնեստ Հեմինգուեյը։ Հեմինգուեյին շատ բան պետք չի, ուղղակի կողքը одноклассники լոգո 5+, երեխաները գալիս են, հասկանում եք, ձգում է իրան։ Չի կարաս այս բանը։ Հաջորդ նկարն է նայեք, նոր կասեք, Չեխովը։ Շատերը չգիտեն Չեխովին։ Առաջարկում եմ Գարի Պոտերի դիսկի պոստերի վրա նկարել Չեխովին եւ երեխաները կգան։ Կհետաքրքրի։ Առաջարկում եմ հաջորդ նկարը աշխարհ հռչակ հեղափոխական Չէ Գիվարային, հիմա չեն ճանաչում, բայց ոչ մի բան պետք չի փոխել, ուղղակի միշտ այս նկարն է պետք օգտագործել։ Սենց չեն ճանաչի։ Հաջորդը նայենք Լև Տոլստոյին։ Տոլստոյին։ Պետք է այնպես անենք, որ երիտասարդները շահագրգռվեն։ System of a Down խմբի մեջ ենք դնում։ Երկրպագուները Տոլստոյի կշատանան, հասկանում եք, կգան։ Հաջորդ ապուշությունը։ Անտուան դե Սենտ-Էքզյուպերին։ Ռենջի մոտ ես նկարը։ Ոչ։ Ականջին ող ես արել։ Ոչ։ Одноклассники լոգ ես դրել։ Ոչ, ուղղակի բան չկարողացա անեմ, ուղղակի պետքա գրել Անտուան դե Սենտ-Էքզյուպերի շատ երկարա կարթան երեխաները իմանան։ Մի հատ հաջորդն լայենք, պարոն տնօրեն։ Ղազարոս Աղայանին շատերը չեն ճանաչում։ Դրա համար առաջարկում եմ նոր դրամական միավոր մտնենք 25000 դրամանոց։ Ղազարոս Աղայանին պատկերենք, բոլորը կիմանան, ինչպես Թումանյանին եւ մնացածին։ Ճանաչում են մեծը Ղազարոս Աղայանին, ճանաչում են։ Հաջորդ նկարը նայեք։ Ադոլֆ Հիտլերին առաջարկում եմ գլխարկ ակնոցներ, բեղեր, մորուք դնենք, որ սրան ոչ մեկ չճանաչի։ Պետք չի ոչ մեկ ճանաչի Այսի դուրս եկավ, էսի լավ ապուշություն։ Հաջորդը։ Կոլումբոսին։ Կոլումբոսին։ Առաջարկում եմ, գիտեք ինչպես մատուցել։ Փայլող աստղեր դիսկի վրա Թաթու Լավոյան են գրում, բոլորը միանգամից կճանաչեն։ Ինչպես է, պարոն տնօրեն։ Սես բան չի կարող լինել։ Ձեր ասածը թյուրիմացություն է, թյուրիմացություն։ Բայց լսի, դու Այբենարանի մեջ ռտարով ինչ-որ բան ունեիր։ Ռտարով Ռոբերտ Պատինսոնն ես չուզեցի։ Ես ուրիշ բան եմ առաջարկում։ Ինչ։ Ռադելի։ Ռադ։ Շնորհակալություն, շարունակում ենք կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Ֆասնետը այսուհետև առաջարկում է ծառայությունների ավելի ցածր գներ եւ բարձր որակ։ Փոխվել է նաեւ Ֆասնետ եւ Ռուստել համակարգերի մուտքային հեռախոսահամարները։ Նախկին համարների փոխարեն Ֆասնետից օգտվողները պետք է զանգարեն 59 83 89, իսկ Ռուստելից օգտվողները 59 83 91 հեռախոսահամարներով։ Գործում են քարտային եւ կանխավճարային համակարգերի բազմատեսակ բոնուսներ։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարեք 54 73 20 հեռախոսահամարով։ Շնորհակալություն ձեզ։ Դե այսպես շարունակում ենք մեր ելույթը, պատկերացրեք հաջորդ համարը իրավիճակ սաունայում։ Այրում եմ ես, չեմ կարող այսպես Ուզում եմ ես, գրգր խենքի մեզ Հաստատ գիտեմ, դու էլ հենց ինձպես Սպասում ես ինձ, տաճում խենքի մեզ Նայում ես ինչ ես բերում Մենք ընկերներով եկել ենք սաունա Ուրեմն պիվա 3 հատ բակալ 3 հատ բացիչ ու մի հատ զուբաչիստկա 3 մասի բաժանած Օրո կնիկը սա զանգում,
կնիկը սա զանգում մորը Սարև հեսե իմանալու է, որ եկել ենք սաունա լրփազգիների հետ։ Արա, վայ հորը Սարև, ես ինչ անեմ հիմի, ես զանգում է, վայ, ապե, Կլեպ, Արանգեր կնիկը սա զանգում, արագարի, արագացրա։ Ապե կնիկս է, ապե նոր կնիկս է զանգում ընգեր, ապե դու ասի չէ եթանք սաունա։ Միետ հանգստացի մեզ ռոպիկի ինչ է պատել։ Ապե դու ասի չէ եթանք սաունա աղպեր։ Ես ասի ինգեր ջան ինչ ես վախում կնիկ ես խառը ինգեր ջան, ես եվանից դարար պատ կաբլուշնիկ ընգեր ջան։ Սետ որ շարունակի մեշկիտ կոշիկի դարակ ենք հավաքելու ընգեր ջան։ Աղպեր, կնիկը զանգում աղպեր, հեսա կջոգի, որ լրպա աբրազների հետ ենք աղպեր։ Արանգեր ջան թող իմանա։ Աղպեր, ապե դու, ես սնենց ես խոսում, ապե դու ես չեմ ջոգում իմ կնգան չես հիշում, էդ հիշի իմ կնգան։ Մեզ ռոպիկ, դու ունձի ինգեր տղա ես ապեր։ Ես ասեն կյանքում ունձի թուլ չեմ տակո կնգան հիշեմ, աղպեր։ Դրա համար չեմ ասում, այդ մոմենտով չեմ ասում, կլեպ Մեզ ռոպիկ, քեզի կտի մորոք, ապեր։ Արա կլեպ, դրա համար չեմ ասում, աղպեր, ասում եմ, ապե հիշում ես, որ գնացել ենք բոլինգ իրար հետ։ Ապեր։ Հիշում ես, որ բոլինգից մի ժամ ուշ եկանք տուն, հիշում ես ինչ արեց կնիկս, հիշում ես ինչ արեց կնիկս։ Վայ հորս Սարև զանգում, ապեր։ Վայ մամա ջան, ապե վեկալ, չեմի վեկալ, վեկալ ու մի վեկալ, ապե բանա, ապե պիտի բան անենք, ապե պիտի կրուտի տանենք, ապե։ Արի անգերենի չի հավատա, դու են դրան չգիտես, ապե։ Ապե, ասում եմ բան անենք, ապե ասեմ վեկալ եմ, ասեմ կլեպենզյանը տելևիզոր ենք նայում։ Արա ում ես խապում դու քո կնգան անգեր ջան չես ճանաչում արայինի։ Ապե կհավատա քչի շատից ես է գիտեմ ընկեր, ասում եմ զանգեմ, ասեմ բան ենք անում, կլեպենզյանը տելևիզոր ենք նայում, պրոստը պիտի տելևիզորի ձեն հանվի։ Կհանես տելևիզորի ձեն։ Լավ չես մետ պայքարի կոդեմ ընկեր ջան։ Ընկեր ջան։ Ապե անգստացի ապեր։ Ապե որ չջոգի որ ես լրփազավրների հետ ենք աղպե։ Ապե բան անենք ապե եթե դու չես հանի ապե ով մեկին պետքա կանչենք որ հանի ապե տելևիզորի ձեն հանի ապե։ Գվեն ապե դու հեռախոս ապե։ Ապե վեկել զանգի օրեսի չեմ տալի ապե զանգի ապե զանգի գվենին ապե։ Վերջում ինչ էր 34։ Հա ապե զանգիլ է։ Ენი մեր համար կանի գիտես չէ։ Հա ապե ენი մեր համար ապե բայց ენი կանի մեր համար։ Այ ախպերը Տիրանն էս մի հատ ասենք ծանր պահի օգնել թանկ խորհրդով որ ասենք ენი կանի էնի ախպեր ջան ապե 34 չէ 34 Գվենիկ Հա կլեփ ջան հա բարոր ախպեր Ալո գվենիկ Հա բրատ ջան բարոր կլեփ ջան Ապե մետ գաս Ախպերս ճիշտն ասած Մոսկվա եմ ես մի տարիա Պապայի հետ ստե ցեմենտի գործ ենք անում ես ուզբեկների հետ հազիվ լեզու ենք գտել ախպեր մաններից կամած գործերներս առաջ այդում ես էլ լտից ապե դե թռա այդ բանակի մոմենտներն էր քասար 27 տարեկանից հետո մի երկու տարուց ձևա նոր գամ ապե ստե չեմ էլի Մոսկվա եմ ապե Գվեն օրս արևարի
ավելի կլե պարա։ Բենջան մեծ բարձացի մեր մակարդակին էլի ախպեր։ Միջով ребят, տարա, նատուրի գործերս թողել եմ եկել եմ, ինչ կարևոր մոմենտ։ Ապե միսիս պաջեշկի մոմենտ կա էլի, միսիս պաջեշկի մոմենտ կա էլի։ Ինչ է էլ, ախպեր, ասեք շոկ եմ։ Ախպեր, հիշում ես չէ, որ ասենք պահ կար, որ ասենք խոսքի ցանկալի պահ չէր, կարա կյանքում լինի, որ ասենք խոսքի ախպեր ջան քո ատամը ցավում էր, հիշում ես չէ։ Արա օրես արե վերևի 8-ը, ապե ոնց չեմ հիշում, ապե մերնը մեի ցավից արա։ Կվենիկիս ասեմ ախպեր ջան, երբ որ ասենք քո ատամը ցավում էր ու դու մի օր ասացիր ախպեր ուզում եմ գնամ բժիշկի, ասիր չէ։ Ասի ուզում եմ գնամ բժիշկի ախպեր։ Հիշում ես որ ախպերս ես չալարեցի էլա կայնա ու ասի ճիշտ ես անում ախպեր։ Ապե հիմա նույն ձևի պաջեշկի թեմա էլ մեր մոտ է էլի, մերն եմ ես տալիշնի փոշուտ, ընգեր ջան, որի տարա, նույն պաջեշկի թեմա Անդր Կովկասի եղբայրներին ա պետք, մերն եմ Ախպեր, բայց ինչ ա պետք անել։ Ախպեր ոչ եմ, ապե պետք է տելևիզորի ձայն հանվի, գվեն։ Արա կայֆ բաբա, դե կլնեմ արա, չեմ ժոգում ախպեր արա։ Կայֆ բաբա, դե կլնեմ ախպեր արա։ Ապե կնիկը զանգել են, ապե նոր հեսայից, կրուտի տարվենք, ապե զանգում ապե, հենա նայ կնիկը զանգում ապե, ապե տելիքս, ալյո, ադյո ջան, ապե բանցի, տելևիզոր ենք նայում կլեպենստունը, ինչ ենք նայում, ինչ ենք նայում, Սիմբան ենք նայում, Ինչ ախպեր, ես չեմ երկի արա, ես չեմ ախպեր։ Ոնց ու բիդի տարա, ոնց ու բիդի տարա, ասում բիդի տարա, երկի տարա, ապե մի բան արեք, ապե Սիմբա երկեմ արա, ապե հորես տարի մի երկի։ Արա մերն եմ ձեզ վիրուչա տարեցիր, աղպորը վիրուչա տարեցիք, ապես է հորողպերս է զանգում, ապե հորողպերս էլ ասել եմ բան եմ, թրնում եմ կրասնադար, արա չէ, ապե մի հատ սամալյոտի ձեն, Սամալյոտի մեջ եմ, թրնեմ կրասնադար կզանգեմ, 65 Celsius degree and now have a good flight. Thank you. Կզանգեմ, ապե, Արա ախպեր, գժի տեղ ես տնում։ արա ես մորքուրս է զանգում, ընգե մորքուրս է զանգում, իրան է ասել եմ մետրոյի մեջ, հա մորքուր ջան, մետրոյի մեջ եմ, Չէ, արդեն անցել եմ ձեր կանգառը, մորքու ջան։ Հաջորդ կայարան է Սասունցի Դավիթ։ Չէ, ասում եմ անցել եմ ձեր կանգառը։ ասում եմ Սասունցի Դավիթ։ Հաջորդ կայարանը գործարանային։ Ահա, մորքու ջան։ Արա մերսի ցավ, արա ես է զոնք հաջս արա։ Ինչ է դու երկի մի բախբի։ Ապել մի վարկան ախպել, մի վարկան էլը։ Ինչ աղջի։ Ինչ։ Չէ զանգ ես էլ ինձի, դա Ասի բարա։ Նատուրի ապը։ Փակ համարից ապե։ Փակ համարից են զանգում։ Վեկալ տեսովը։ Ապե հազրդ պարքատերն եմ ընգիր։ Մի հատ վեկալ տեսովը էլի գվեն մի հատ վեկալ տեսովը էլի ընգիր։ Մի հատ տեսովը էլի ընգիր։ Ալո։ Ինքը ստե չի, ով է։ Հագյանք ջան, չէ ես չեմ չորե կոմորը, չէ կյանք, երևի սխալ է զանգել։
Всё, ապե, լավ, որա մերսի, աղբերի Մեսո կի կանջտի ապերերը մի հատ քթիկ է սայուզի մասշտաբով ընկեր։ Անգեր, նատուրի սենց չիլնի աղբեր եկի հասել եմ Ռուսաստան տեղից կենեք մի կտոր հաց ուտենք արա։ Ապե ճիշտ աղեք մի կտոր հաց ուտենք ապե։ Հելեք աղբեր։ Ապե, Ապե մի վարքյան, ապե պապաշ ապե։ ապե քեզ են զանգում մի պապան, հա։ Ապե շանսոն երկի, շանսոն։ Շանսոն։ Պապա ջան, ծավը տանեմ։ Ես շանսոն հորս արել։ Мама, ради Бога, я ни капли не пьяна И не одинока, и не просто влюблена Пропадаю я Мама, вытри слезы, а иначе мы в беде Глупые вопросы, что я делаю и где Пропадаю я Ночами пропадаю я Սայունայում լրված ենք ցավը տանեմ տղեկով Ես աղջկեք թե գալու են Մերնեմ ջանիդ հեր ջան Ես կարմրաստեմ կգամ քեզ կերկրպագեմ ցավը տանեմ Լավ հեր ջան լավ Մարանգեր Չջուգին կնգեր եթե պտի սաղասեր որդ ենք հորդ էլ խի ենք երկում աղբեր Այֆովա տեսել եմ աղբեր չեմ ջգում կարող է կլով ունենք ստե արա կոմար անգեր ջան Արա աղբերս ատեցը սիրում է շանսուն ընկեր պոստը Ոնց արա ատեցը սիրում է հրավիրի եթակ մի նստենք նորմալ լսենք ոչ թե երկենք կապիկի տեղ ես մեստեր ծաներ պայի քեզի ապե Որ աղբերս ես ընցի բեսեմ ծաներ Արա մաման դեպքում կարանքում ենք հավաքվենք Արա մաման ազանգում ապե մաման Արա աղբերս բայց այդ հարցը դիլուցում ստանար կլებ Ուզում ես դուս կանք դուսը խոսանք կլებ Գվենին բարերը դուսը չի Հա ճիշտ է ջոգի սերիալ եմ նայում մամ ջան Հա սերիալ եմ նայում կլებ մոմենտը կարար մերետ կլებ ջան Մերսի աղբերներ ջան քաղցել աղբերներիս մերսի Ինչ այլո Ապե մերսի վիրուչատարիկ լավ խաղացիք ապե Լավ խաղացիք Սո հելանք աղբեր ջան հելենք հաց ուտենք Հելնենք աղբեր ջան Հելնենք մենակ Օրա տատին արա Օրը լավ Օրելի մարդ մնաս տենաս որ ինձի չի զանգի Bre տատիտ խիա զանգում սաունա Մի բան երկի սաունա չի զանգի ձերիս է զանգել մի բան երկի ապե Հələ մի բան երկի ապե հորս արե մի բան երկի I remember when I lost my mind Ատա ջան There was something pleasant about that face Even an emotional echo in so much space Արա մեն պետրի համերգին եմ տարկան Then you are there without care in our world And I feel it coming up Հեռախոսը համարը տատ կասեմ տատ ոշը I just feel too much Օր աղբերս մերսի ցավը տանեմ լավ էլ արիր այդ գյադու ձևերը Ցավը տանեմ Ապե հելենք հաց ուտենք սոված եմ թրել եկել եմ Աղբերս ուր հետ Արա փիտ Ապե են գերուհիս ա Ասում եմ են գերուհիս սիրած ես էլի Սիրած ես ապե Ապե իրանի ասել են որ թադրոն եմ եթում Դու էլի մաղջիկը չես Հայրիկ, մի խոսիր այդպեսից հետ, ես սիրում եմ Ջեֆրին և կամստանամ նրա հետ Դու չես հասկանում ինչ է նշանակում իսկական սերը Դու արդեն 2 տարի է Դոլորեսի ինկերուհին ես Եվ Ջեֆը քեզ խապես դու էլի մաղջիկը չես Ես կգնամ տնից Ապե մի Դու էլի մաղջիկը չես Ես կգնամ Ապեն Մի վարկյան ապեր, SMS-ա գրե, աղբեր, չի զանգում, SMS-ա գրե, արա, օրս ար։ Դրե թադրոն են խաղում, աղբեր, Արա բար սանգեր ջան։ Արա մի քիչ տղա եղի, արա։ Ինչ արա։ Մի քիչ տղա եղի, արա։ Ինչ արա։ Մի քիչ տղա եղի, ընկեր, արա։ Պատկաբլուշնի քոչես արա, կնիկը տա զանգում ասա սաունա եմ գնացել, աղջկեկի հետ եմ, ինչ արա, սաղկյանքըտ ես միշտ տենց եմ անում, ինչա, զանգա գալի, ալո, հա կնիկ,
Հասա ունեմ եմ ընկերներով ու աղջկեկի հետ հետո Լսրա դու խարա Ուզում ես գաս արի ավելի հետաքրքիր Ասա դու գա Նայ ոնց ուզում ես ես ստեղ եմ այսօր Արա նորմալ ձեզի պայք արա Հորս արի Ապի բա իմ հերախոսի ինչ է լավ Եկա լավ Մի քիչ տակա է Ես չի եմ Արա գժվել ես արա ես ինչ ես անում գվել չո Ապի ճիշտ է գվել ես ինչ ես անում արա Քեզի տախո պես պայ Յանի դու քո կնգայդ այդ ձև ես խոսում ընգի Միշտ Արա դու ոդ Արա ուզում անի ընկեր ճան արա Ապի կնիկս է Դեպա վեկա դուխովնի Ay mama canavar. Դուխովիկ դվեկա Հակյանքը Բանը երեխեքով նստած ենք նենց հավես է Բանը ինչ ենք անում Մեր վերջին զանգն ենք նայում Մեր վերջին զանգն ենք նայում Հիմա են որ երկում ենք դասարանում Վերջին զանգ երկն ենք հիմա Լսում, նայում Հեսա տես հեսա միասնեմ հերախոսը մոտիկասնեմ Ձելևիզորի նայում էր վերջին զանգն է Գնաց լային Վերջին զանգ Վերջին Ղանջնես դու մեր վերջին զանգ Լսում ես կյանք ես Սերի բջղեք բադրանք Մեր վերջին զանգ Այս հրարավոտման իչտեղ նստած եք Մեր սիրելի դու դասխեք Միս մարգուշ Կեզ սիրել ենք մայր անուշ Կլինես դու մեր կողքին կհանես Մեզ նիս չարություն Մեզ նիս չարություն Ես գնացի հորս արեք, ես գնացի հորս արեք Ապե ուրես է դու մինք Արա ես եք ապե, կնիկս ապե, կնիկս Ապե, չի զանգում, գալիս է Շնորհակալություն այսօր նախատեսել ենք այսքանը կհանդիպենք հաջորդ շաբաթ կրկի շաբթի եթերում Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card։